Այսօր այս ընտանիքները, որ հերթական շաքարտավոր երեխաներն են շարում, ընդամենը այստեղ կոպիտ ասած բիզնես շահ կա։ Մենք կարող ենք ստերիլիզացնել մորը, հասնել դրան, բայց մենք չենք կարող արգելել նրան կրկին բազմանալ։ Կարող ենք նրա կյանքին վտանգ սպառնել, ասում եմ կթողնեմ, այստեղ կգնամ։ Մաղթի գնա, իմ սիրտը շատ է ցավում իր համար, բայց երեխեքը մանկություն չեն տեսնում։ Գլուխը դիմացի պատին ա տվել։ Դիմացի դիմանտի գնան հետ դրա մոտ։ Ու ես շատ կուզենայի, որ իմ նման մեկը ինձ վերցրած լիներ իմ ծնողներից։ Ուին շատ լավ պահած լիներ։ Իսաբաց լուսամուտներ, այսօր, Pan Armenian TV-ի եթերում։